Ինչպես հուշադրություն հրա տապտեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք մինչև վերջատ կարևորը, Հայաստանից ինչ խոսք վախեր կա, Ռուսաստանի Դաշնությունը վախենում է կորցնել ընդհանրապես Հայաստանին։ Շատ դեպքերում Ռուսաստանը և իր գործընկեր պետությունները, այս դեպքում կարելի է նշել Լուկաշենկոին, Բելարուսը և Ռուսաստանը, իրենք մտածում են հետևյալ կերպ, որ իրենք Հայաստանին պետք է կոպտեն, Հայաստանին պետք է չոքնեն և Հայաստանը պետք է իրենց ձեռքով դարձնեն խղճալի խղճուկ պետություն, որպեսզի հայերը վազեն իրենց գիրկը և ինչ ասեն, ռուսները, հայերը դա պետք է անեն։ Իրականում ոչ, Հայաստանի համար իրենց մտահոգությունն են հայտնում մի շարք պետություններ, որոնց մենք շատ լավ ճանաչում ենք, օրինակ Ֆրանսիան վերջին իր բանակցային գործընթացը սկսելով Հայաստան և Ադրբեջանի հետ ապացուցեց հետևյալը, որ իրենք մտահոգված են հայ-ադրբեջանական խնդրով, և եթե Ռուսաստանը հրաժարվում է աջակցել խնդրի խաղաղ կարգավորման շուրջ ձևակերպվող միջոցառումներին, ապա դա կանի Եվրոպան, և Եվրոպան ինքն իր ձեռքով կկազմակերպի հանդիպումներ և խնդիրը կվերլուծեն, կհասկանան, թե ինչ պետք անեն ու այդպես էլ կանեն։ Տեղի ունեցավ Մակրոն Փաշինյան Ալիև հանդիպումը, որի արդյունքում մի շարք կարևոր որոշումներ ընդունվեցին, և այդ կարևոր որոշումներից ամենակարևորը բնականաբար հետևյալն էր, որ պետք է տեղի ունենա երկու պետությունների միջև փոխադարձ սահմանների ճանաչում։ Այդ ճանաչումը շատ կարևոր է, որովհետև դրանից է բխում սահմանազատումը, սահմանագծումը և հետևաբար նաև խաղաղության պայմանագիր կոչվածը։ Երկար չի տևելու Ադրբեջան և Հայաստանի միջև ընթացող բանակցային գործընթացը, որովհետև ամեն ինչ տարվում է տրամաբանական լուծման, ոչ թե Ադրբեջանն ու Հայաստանը պետք է ընտրեն այդ լուծումները, այլ այդ լուծումները արդեն իսկ դրված է Ադրբեջանի և Հայաստանի առջև, նրանք չունեն ընտրության հնարավորություն, և նրանք պետք է ուղղակի ամբողջ գծած սխեման իրականություն դարձնեն իրենց ժողովուրդներին, բացատրելով հետևյալ, որ հավերժ պատերազմ անել չես կարող, և մի օր հայտնվելու ես ավելի դաժան պատմության մեջ, իսկ ավելի դաժանը կլինի 2020 թվականի պատերազմի կրկնությունը, մեծ ավելի դաժան կլինի նրանով, որ այդ պատերազմը տեղի կունենա հենց Հայաստանի Հանրապետության սահմաններին, նույնիսկ սահմաններից ներս։ Սա զգուշացնում են բոլորը, և այդ դեպքում ոչ մի պետություն չի կարող դառնալ Հայաստանի Հանրապետության փրկիչը, ոչ մի պետություն չի հասնելու մեզ օգնության, և այս ամբողջ սխեման իրենք մտածել են, առաջարկում են, դրել են Հայաստանի և Ադրբեջանի առջև, ասում են ընտրեք, ինչ եք ուզում, ուզում եք լինի խաղաղություն, ուրեմն եկեք դուք եք որոշողը, որոշեք ու ասեք, լինում է խաղաղություն հստակ սահմանների ճանաչումից հետո, սահմանազատումից, սահմանագծումից հետո, և դուք բոլորդ ապրում եք խաղաղ և երջանիկ կյանքով, այլ տարբերակ գոյություն ունենալ չի կարող, քան այս ընթացքում մտածել խաղաղության մասին, որովհետև այլ տարբերակները լինելու են պատերազմի շուրջ, իսկ պատերազմ Հայաստանը չի ուզում, Ադրբեջանն է ուզում պատերազմ, որովհետև Ադրբեջանը այդ պատերազմում գտնում է իր հաղթելու շանսերը, դրանք կարելի ասել բավականին հավանական շանսեր են։ Եվ այսպես ուշադրություն պաշտպանության նախարարությունը խոսում է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից ադրբեջանական զորքերի դուրս բերման մասին, չնայած նրան, որ չի նշվում ամբողջ զորքերն են դուրս բերվել, ինչքան որ ներխուժել են Հայաստանի Հանրապետության տարածք, թե ոչ։ Նաև հասկանում ենք հետևյալը, որ բնականաբար տրամաբանական է այն, որ եթե եվրոպացի դիտորդները գան, վերցնեն Հայաստանի Հանրապետության քարտեզը և հասկանան, որ սա հայ-ադրբեջանական քարտեզն է և այս սահմանն է, և մենք պետք է լինենք այս սահմանին, ու իրենք որոշեն, որ գնում են այդ սահման։ Մինչև սահման հասնել, իրենք արդեն կբախվեն ադրբեջանական զորքին, որովհետև ադրբեջանական զորքը խախտել է սահմանը և մուտք է գործել Հայաստանի Հանրապետության տարածք, և այդ ուղղությամբ գնացող դիտորդական խմբերը կսկսեն իրականացնել գործողություններ Հայաստանի Հանրապետության տարածք մուտք գործած, ավելի ճիշտ ներխուժած ադրբեջանական զինված խմբերին դուրս բերելու համար։
Եվ չենք կասկացում, որ հենց այս պատճառով էլ ադրբեջանցները դուրս եկան, որովհետև մինչև այսօր ոչ մի պետություն չկարողացավ նրանց դուրս վռնդել, բայց եվրոպական դիտորդները եկան, տեսան ու դուրս շպրտեցին ադրբեջանական զինված խմբերին։ Հիմա չգիտենք, ամբողջությամբ ենք հասել նրան, որ ադրբեջանցները այդտեղից դուրս են շպրտվել, թե ոչ, բայց համենայն դեպս ուզեն թե չուզեն դուրս են շպրտվելու, կան քարտեզներ, որոնցով են որոշվում, թե որն է Հայաստանի սահմանը, որն է Ադրբեջանի սահմանը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը նշեց հետևյալը, որ նաև կա Սովետական Միության ժամանակվա տարածաշրջանի քարտեզները, որոնք իրենք կտրամադրեն մեծ սիրով, որը ըստ էության կօգնի Ռուսաստանի կողմից Հայաստանի և Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը վերականգնել, սահմանազատում և սահմանագծում իրականացնել, որից հետո կտեղադրվեն անցակետեր, կբացվեն սահմաններ, ապաշարջափակումը տեղի կունենա և Ադրբեջանի քաղաքացիները կկարողանան գնալ Նախիջևան, ոչ մի խնդիր նրանց համար չի լինի, եթե խոսքը գնում է ապաշարջափակման մասին, բայց դա չի կարող տեղի ունենալ միջանցքով։ Հայաստանը միջանցք չի կարող դառնալ, այդպիսի բան ոչ մի պետություն, ոչ մի պետության համար չի արել, և Հայաստանն էլ չի պատրաստվում Ադրբեջանի նման մեծ զիջում մատուցել։ Եթե խոսքը նույնիսկ գնա մշտական խաղաղության մասին, Հայաստանը չի կարող տալ Ադրբեջանին միջանցքը։ Ադրբեջանցները չեն կարող Հայաստանը կիսել երկու մասի, և Ռուսաստանի Դաշնությունն էլ չի կարող այս գործում համոզել Հայաստանին։ Եթե կարելի է աշխատել մաքսային կետերով, ապա ինչու մտցնել ապաշրջափակման մեջ միջանցքի տրամաբանություն։ Դա ավելի է խանգարելու խաղաղության հասնելուն, և դա նոր բախումներ է իր հետ բերելու։ Մի օր էլ պետք է սկսենք ադրբեջանցներին ու ռուսներին այդտեղից հանելու աշխատանքները, և բախվելու ենք լուրջ խնդրի առջև։ Ինչքան ժամանակով պետք է ստանան ադրբեջանցները միջանցք, եթե ստանան, նույնիսկ եթե լինի 5 տարի, նրանք ուզելու են 10 տարի։ Ադրբեջանը ինքը գնում է շանտաժների, քանի որ 5 տարի ժամկետով էին ռուսները եկել տեղակայվել, Ադրբեջանն էլ ասում է, մենք դեմ ենք, որ ռուս խաղաղապահները մնան Լեռնային Ղարաբաղում, իսկ հակառակ դեպքում, եթե ռուսները հեռանան, մենք հասկանում ենք, թե ինչ տեղի կունենա, տեղի կունենա։ Շատ սարսափելի մի բան, որ Հայաստանի Հանրապետությունը չի կարողանա օգնել Լեռնային Ղարաբաղի ժողովրդին, իսկ ժողովուրդը կմնա ադրբեջանցի զինվորների դեմ դիմաց։ Մինչև ատամները զինված ադրբեջանական բանակը սպասում է հենց այդ օրվան, իսկ սա Ալիևի համար ամենագլխավոր շանտաժն է, որ ինքը ներկայացնում, ասում է, մենք հրաժարվում ենք, որ այդտեղ լինեն խաղաղապահ զորքեր, որովհետև դա իմ տարածքն է, և իմ տարածքում ես կկարողանամ անվտանգություն ապահովել, և Ղարաբաղի ժողովուրդն էլ իմ քաղաքացիներն են։